Հայ վերդուարդ Մեկնաբանությունից մեկում մեզ հարցրել են հետևյալ հարցը Հնարավոր է հավատացյալ մարտը মেঘ կորցի։ Եյ հարգելի ցանկալի է որ հավատացյալ մարտը মেঘ չկորցի։ Սակայն մենք գիտենք որ մարտիկթերին եւ քանի դեռ ապրում են երկրի վրա իրեն հավատացյալ կամ ոչ հավատացյալ ունեն իրենց թերության որոշակի մասը։ Շատ անգամ Մերքի այդ կապված հարցը կարծես առնչվում է մի համարի, որ գրված է Արաչի Հովանես, 3-րդ գլուխ, 8-ից 10 խոսքերում։ Գրված է, ասես. « Դա որ մեղք է գործում Սատանայիցը, որովհետև Սատանան սկզբից ի վեր մեղանչում է։ Հెర համար ասաworth-ին հայտնվեց, որ Սատանայի գործերը քանդի։ Ամենով որ աստուց է ծնված, մեղ չի գործում, որտեղ նրա ցերմը իր մեջ է մնում։» Եվ չի կարող մեզ գործել, որովհետև աստուց է ծնված։ Սրանով են հայտնի աստովորթիները եւ սատանայի որթիները։ Ամենն ով որ արդարություն չի գործում, նա աստուց չի եւ նա էլ որ իր իղբորը չի սիրում։ Աստվածաշնչան այս հատվածը, որը բնականաբար ճշմարտություն է, երբեմն մարդկանց մեջ বেরում է տարակուսանք, որովհետև ցուն է համարով կարելի է ապացուցել մարդու սրբությունը եւ միևնույն ժամանակ մեղավորությունը։ Այսինքն, երբեմն մարտիկ ուղիղ չհասկանալով այս համարը կամ ճիշտ չկարողանալով մեկնել, երբեմն են գնում են շփոթմունքի մեջ։ Եվ երբ որ ունենում են՝ լինելով նույնիսկ հավատացial մարտիկ, ոքե որ մարտիկ, սուրբ մարտիկ, հա, ունենալով դերություններ եւ սխալներ, բնականաբար իրենց մոտ առաջանում է այս միտքը։ Եթե ես մեղանչեցի, եթե սխալվեցի, ուրեմն Մի գոց այս նույնիսկ վերստին ծնվածալ չէ, որտեվ գրված է վերստին ծնվածը megen չի գործում։ Եվ ընդհակառակը գրված է, որ մեխգործողները հենց ատանային ворթիներն են։ Սակայն ահվածաշունչը մեզ հստակ ցույց է տալիս, որ մենք որպես հողածին արարածներ չենք հասնի երկրի վրա երբեք այն աստիճանի։ Լինի Պողոսը, Պետրոսը, Մոսեսը, Մոսեսը Աբրահամը կամ ովևէ մեկը նույնիսկ, կամ ամենամեր իմացած են Սուրբ Առաքյալները նույնիսկ կամ Մարկարեները, Այորոնք հասնեն այնպեսի սրբության աստիճանին, որոնք երբեք ալևս ոչ մի թերություն չսխալ եւ մեղ չեն գործի։ Այս համարը խոսում այն մասին, երբ որ մարդը գիտակցաբար եւ կամավոր ապրում է մեղքի կանք եւ կամ հակառակը։ Չի ապրում մեղքի կանք, բայց ունենում է որոշակի թերություններ եւ սխալներ։ Այսինքն, աստված մարդուն վերստին ծնելով նրան ասատում է մեղքից։ Եվ իհարկե, չի կամենում որ որևէ մեկը նորից վերադառնա մեղքի կյանքին։ Ճակա միք պետք է հասկանան, որ թերությունները անխուսափելի են մեզանից։ Մենք իշխանություն ունենք ոչ թե մեղ գործելու, այլ իշխանություն ունենք մեղ չգործելու։ Աստված մեզ ազատ է արцоքում եւ մենք ազատ ենք ոչ թե մեղ գործելու, այլ ազատ ենք մեղ չգործելու։ Այս իշխանությունը տրված է միայն վերստին ծնված մարդկանց։ Նրանք ովքեր որ վերստին ծնուն չունեն, նրանք որոնք ասոբորթի ներ չեն եւ հոգեվոր կյանք չեն ապրում, նրանք չունեն այս իշխանությունը մեղճը գործելու։ Նրանք միգուցե կարող են որոշները, հա, բարոյական կյանք ապրել արտակինից, բայց մեղքից ազատ կյանք կարող է ապրել միայն եւ միայն վերստին ծնված մարդը։ Այսինքան վերստին ծնված իրական հոգեվոր սուրբ մարդը։ Աննա այլևս չի գտնվում Մեղքի իշխանության տակ, եւ Մեղք այլևս չի աշխատում իր կյանքում, չի ազդում իր կյանքի վրա, եւ նրա կյանքը միան նշանակ փոխված է։ Պարզապես երկու բաներ համեմատենք։ Համեմատած նրա անցյալ կյանքի հետ, հա մինչեւ Հիսուսին ընդունելը, որտեղ բնականաբար այն ժամանակ Մեղքի տակ էր, իսկ հիմա ոճ, մարդը պետք է հստակ տարբերությունը ըս갑։ Եվ միևնույն ժամանակ երկրորդ համեմատությունը կարելի է անել համեմատած սկզբի հետ օրինակ ասենք եթե մարտի 5-տարվա հավատացիալ է կամ 20 կամ 30 կամ 50 հա համեմատած օրինակ եթե մարտի 5-տարվա հավատացիալ է 4 տարի առաջվա եւ հիմա Այդքան առաջընթաց եւ փոփոխություն սրբության հարցում։ Եթե 3 տարի առաջվա հետ համեմատի, 1 տարվա հետ, 1 ամսվա հետ, այսինքն Մարթը ժամանակի ընթացքում պետքատեսնի, որ իր կյանքի մեջ կա դրական տեղաշարժ, փոփոխություն, ինք հավելի մոտենում է Աստուն, իր կյանքը ավելի սրփանում է։ Աստվածաշունչը սրա մասին է խոսում։ Ոչ թե բացարձակապես թեորություն չունենալու մասին, այլ նրա մասին, որ Մարթը ազատ է մեղքից, չի սիրում մեղքը, մերժում է մեղքը եւ բնականաբար ապրում է սրբության ճշմարտության մեջ, բայց հնարավոր է նորից ինքը թերություններ ունենա, այո։ Բայց ոչ թե Մեղքիյանք, որովհետեւ եթե Մարտա Շարոնակի Մեղքիյանք ապրել, վերադառնա Մեղքիյանքին, սկսի Մեղքիյանք ապրել եւ անհոգ լինի իր կատարած սխալների հանդեպ, բնականաբար, հա, այլևս հավատացյալը չի կարող լինել եւ հոգեորեն չի կարող լինել։ Հովանես Արաքյալը, նույն Հովանեսը, նույն առաջի թղթի հենց երկրորդ գլխի առաջի եւ երկրորդ համարներում շատ հստակ ասում է. այս ամենը գրեցի, որ մեղ չգործեք։ Այսինքն իհարկե միանշանակ է, որ հասո առաջնային հիմնային կամքը մեր մեղ չգործելն է։ Բացարձակ ոչ մի թերություն չունենալն է։ Բայց Հովանեսը, քանի որ ինքն է իր անձնական փորձով եկի դեր, որ թերություններ կան, միանշանակ ավելացնում է։ Բայց եթե մեկը մեղ գործելու է լինի, են պես չի, որ արդեն վերջ կորվանք ու գնացինք դժոխք։ Հորմոլ բարեխոս ունեն Հիսուս Քրիստոս, արթարին, որ մեզ մեղքերին խավություն է, որը ոչ թե մեզ երեստալու համար է, որը ոչ թե մեզ ապահովության մեջ դնելու համար է, որ պեսի ինչ ուզում եք արեք, մեկակ փրկվեք, որովհետև արդեն, հա, մի անգամ փրկվել եք։ Այլ Ար Քրիստոսի արյունը ներում է եւ մաքրում է, է ճիշտ այնպես, ինչպես որ առաջի օրը ինձ ներեց։ Երբ որ ես շղճացի, ապաշխարեցի, Աստված ներեց ինձ։ Եվ ընթունեց ինձ։ Հիմա էլ եթե նույնիսկ թերություն ցույց տամ եւ էլի նույն ձեւով զղճամ եւ ներում խնդրեմ Աստված նորից ելի կներինձ։ Քանի դեռ իմ մեջ կա սրբության հանդեպ սեր, հավատ, աստո հանդեպ անկեղծ հավատ եւ ամեն մի թերությունը իմ համար ցավ է եւ դժվարություն է, եւ եթե դրանք বেরում եմ աս առաջ եւ ներում եմ խնդրում, հավատալով Հիսուսի առянը, Աստված ներումը ինձ բոլոր մեղքերը։ Դրա համար գրված է Երանի սկհավորներին որովհետեւ նրան մխիթարություն կգտնեն։ Այսինքն ցանկացած թերության հարցում, երբ որ դու բերում ես ծիրոճ արchev, հա, ցավով, սոքով, վիշտով, նա ասի, իհարկե, մեղքի մեծությունից կամ ասենք, հա, կրկնվելու հատկությունից, վերջապես նա ասի, ինչա տեղի ունացեք ওই անկում, բնականաբար աստվածներելով մեզ մխիթարում է։ Այսինքն հնարավոր է որ մարդը թերություններ ունենա, բայց ոչ թե մեղքի կյանք ապրի, որովհետեւ վերստին ծնունդով աստված մեզ տվել է այդ մեծ նարավորությունը իշխելու մեղքի վրա։ Հավատացելը հնարավոր է որ թերություններ ունենան, բայց մեղքի կանք չի կարող ապրել։ Եվ այստեղ շատ տեղին է ելնել նորից ղարան եւ խոզի օրինակը։ Երբ որ ղարնուկ ընկնում է ցախի մեջ, քանի որ դա իր միջավայրը չէ, ա միջապես վեր եկenum։ Կարող է ղարը ցեղոտվել կարող է գարանգնել ասենք հա փշերի մեջ ներություններ ունենալ, ախտոտվել։ Իհարկե նաև որը, որովհետեւ նա էլ բնական ապրում է այս կյանքը։ Բայց քանի որ դա իր միջավայրը չէ, նա միջավայրպես փորձում է դուրս գալ, ամիջավայրպես փորձում է ցնցեր իրեն ཐապտալ, հա, իր վրայից հերաշնել այդ մեղկերը։ Իսկ երբ որ խոզն է ընկնում ցեղի մեջ, նույնիսկ չի ընկնում նա, ինքն է գիտակցաբար գնում եւ մտնում դրա մեջ, դա իր համար իր հաճելի միջավայրն է եւ հենց այստեղ են տարբերվում հավատացյալի եւ ոչ հավատացյալի խնդիրը հա այստեղ է եւ վերեստին ծնվածի եւ չծնվածի խնդիրը հենց այստեղ է եթե մարդը գիտակցաբար ու հասկանալով ողք է գործում ու իրեն լավ է զգում բնականաբար ինքը վերեստին ծնված չէ եւ մեղ կօգտելով հենց ինքը ճարի worth-ի է ապածուծվում է իսկ եթե մեկը չսիրում է ողքը բայց պահիտակ պատահաբար դերություններ են լինում բնականաբար նա պետք է կարողանա արագ իրեն դուրս բերի այդ վիճակից ներում խնդրի ուղի նորից, հա, եւ ոստված ավելի ավելի բարے նորոգում է մեր կյանքը։ Ինչ արկ է հասկանում ենք որ եթե մեկը շարունակ ապրի մեղքի մեջ եւ չզղճա, չապաշխարի, կկործանի ասո այդ կապը, քանի որ աստված չի կարող մեղքի մեջ ապրող մարդու հետ մեկության կամ միութիան մեջ լինել մեծապէտքը շատ լավ հասկանանք, որովհետեւ առաջի Պետրոս 1 առաջի գլուխ 15-16 համարները շատ հստակ են ասում. Սուրբ եղեք, քանի որ ես սուրբ եմ։ Ձեզ կանչուց սուրբիպես, դուք էլ սուրբ եղեք ձեր բոլոր wartունքներում։ Եթե Աստված ինքը սուրբ է, ուրեմն որpիսի մարդը կարողանա ասոհի հետ հարաբերվեն, պետք է ինքն է սուրբ ապրի, այսինքն նույն սրբության ճանապարով քայլի։ Այո, ես չեմ կարող ասոպես սուրբ լինել մայես կարող եմ քանել կա այն նույն սրբության ճանապարով, որով ինքն է ինձ առաջնորդում, ինքն է ցույց տալի, ոչ թե իմ մարտկային խելքը, իմ մարտկային էթիկան, բարոյականությունը, այլ աստվածային սրբությունը, եւ աստված ամեն օր կարողանում է ինձ հետ հաղորդակցվել, եւ աստվածային սրբությունը շատ զարմանալի մի հատկություն ունի, ինքը վարակիչ է, ինքը անցողիկ է Ինքը կարողանում է անցնել ինձ թափանցել իմ կյանքի մեջ։ Ինչքան շատ եմ ես սուր սասօհի հարաբերվում, հա շփվում, այնքան ավ ասո սրբություն ավելի գալիս գալի է իմ կյանքի մեջ եւ սրբացնում է ինձ։ Այսինքն ազատագրում է մեղքից, ամեն չար ցանկություններից եւ այլն։ Ինչպես է հավատալով ազատագրվում մեղքից։ Շատ հստակ է։ Հավատալը պետք է մերժի մեղքը, որպես գործողություն կամ արարք, կամ որպես բառ, խոսք, հա նայած ինչի մեջ է այդ մեք կկանոնում, իսկ Աստված իր Սուրբ Հոգով ազատագրում է մարդուն ներքուստ։ Այդ ներքին ցանկությունները միայն Աստված կարող է ազատագրել։ Իսկ դրսի արարքները միայն մենք կարող ենք ճանել։ Աստված երբեք չի գա ինք փոխարեն ինչ որ վատ բաներ, որ ես անում եմ, էլ ճանենք։ Բռնիկ, օպի, պահի։ Ոչ, եթե ադամին թույլ տվեց եւ ային թույլ տվեց նույն ձևի ինչ ធূল կտա եւ ցանկացած մեկին։ Նույնիսկ Պետրոսին ធূল տվեց, չէ՞, որպեսի ուրան։ Այսինքն ամեն մեկի համար էլ Աստված ունի հնարավորություն ធূল տալու, որպեսի Մարտինքը գիտակցաբար եւ կամավոր ընտրի սրբութիւնը, արդարութիւնը եւ ճշմարտութիւնը։ Աստված սիրում է Մարտուն, նույնիսկ եթե Մարտա ապրում է մեղքի մեջ, բայց քնքիդը նրանում է, որ մեղքի մեջ ապրելով Մեղքը սիրելով Մարթը կործանում է ասոն եւ չի կարողանում վայելել ասոսերը։ Այո, որ Աստված Մարթուն սիրում է նույնիսկ մեղքի մեջ դա փաստ է եւ շարունակում է աշխատել, որպեսի Մարթը դարձի գա։ Եվ այստեղ շատ տեղին է հիշել անարակ որթու առակը։ Թեկուզ հայրը նրան սիրում էր, թեկուզ անթատ անհանգստանում էր, թեկուզ սпасում էր, թեկուզ ամեն բան պատրաստներ իր որդու համար անել, հա, բայց որդին պետք է դարձի գար, վերադառնար լինելով նույնիսկ այսպես անունով ворթի ունենալով հա այսպես պոտենցիալ մեծ ժառանգություն ունենալով որպես այդպես սիրող հայր միևնույն է ինքը կարող է խոզերի հետ կեղտի մեջ մահանալ եթե ինչ-որ մի օր դարձի չկար այսինքն մի ուրիշ մի բան է որ Աստված մեզ սիրում է բայց ուրիշ մի բան է որ մենք կարողանում ենք վայելել այդ սերը մենք չենք կարող այնպեսի մեղ գործեր որ Աստված մեզ կսի ավելի քիչ սիրել սա սեր անսահման է բայց ապրելով սխալ կյանքի մեջ մարտը կարող է այո կորցնել կամ չվայելել հասոսները, որը բնականաբար ցավալի է։ Ինչ է տեղի ունենում մարտու հետ, երբ որ հավատացյալի հետ, հա, երբ որ հավատացյալը մեղք է գործում։ Սա է նույնպես հետաքրիքի կարևոր բանը, որի մասին ուզում եմ որ խոսենք։ Որոշներին կարող է թվալ, որ նույն մի ծայրահեղությունների մեջ մենք միշտ ենք անում ենք մի դեպքում որ եթե նույնիսկ մեկ թերություն ցույց տվեցին կամ մեխ գործեցինք վերջ մեր փրկությունը կորցրեցինք ու գնաց որ այդպես չի միշտ էլ դարձի գալու ապաշխարելու տեղ կա եւ հակառակը անկախ նրանիցիշքան մեխ կգործենք թերություն ցույց տանք մեկ աստված մեզ սիրում է ներել աղկներին ցանկ երկուսն էլ սխալ են եւ աստվածաշնչում չունեն հիմքեր ինչ է տեղի ունենում երբ որ մարդը մեխ է գործում հավատացial մարդը Հավատացյալ մարդը երբոր մեղք է գործում, նա միանգամից չի գործում իր փրկությունը, բայց մի բանկա որ գործում է։ Հավատացյալը գործում է փրկության ուրախությունը։ Հավատացյալը գործում է աստոհ հետ իր խաղաղությունը, աստոհ հետ իր կապը եւ Սուրբ Հոգու դրդմությունը, որովհետեւ մարդը վածվիճակի մեջ է։ Ահա եւ եթե շարունակում է մնալ այդ վիճակի մեջ, սրա մասին է խոսքը։ Փոխանցվում է մարդուն, որովհետեւ մարդը կարողանա զղճալ։ Սուրբ Հոգին սկսում է հանդիմանել անհանգստացնել մարդու խղճմտանկը եւ փրկության ուրախությունը այդ մեծ վստահությունը որ ես փրկված եմ, որ ես ասովորթի եմ, կորում է։ Չկա արեստական չես կարող դա առաջացնել։ Դրա չի լինում, երբ որ մենք շղճում ենք դարձի են գալիս, Աստված նորից ողորմություն է անում։ Եվ դրա մասին գրված է Սամոս 51-ում։ 10-ից ոչ ավելի, 12 խոսքեր։ ասում է՝ «Օ՜, Աստված, ի մեջ մաքուր սիրտ տեղցիր եւ իմ ներսում» որի հոգին օրակիդ ինձ քո երեսից մի գցիր եւ քո սուր փոքին ինձից մի հանիր քո փրկության ծնծությունը ինձ վերադարձրու եւ մի կամավոր հոգի թող ինչ հաստատ է։ Սա մենք գիտենք Դավթի մասինը, հա, երբ որ ինքը մեղ կործաց, եւ այդ վիճակի մեջ էր, եւ կործրել էր ֆրկության ուրախությունը, կործրել էր սուր փոխուզ զորությունը, կործրել էր ասոյդ հաւorthակցությունը, բայց փարքը, որ նաթան մարգարեն հանդիմանեց, ինքը դարձի եկավ, ծղճաց, ապաշխարեց եւ հարկassու որ ծերը ողորմած էր եւ նորից վերականգնեց իրեն։ Իսկ օրինակներ են, թե ինչ է կատարվում բոլորիս հետ հոգեբոր կյանքում։ Աստworn նպատակը մեծ surpriner-ն են, բայց եթե նույնիսկ մեղանչեցինք, թերություն թուրտվեցինք, միշտ կհնարավորություն դարձի գալու, ապաշխարելու եւ փրկվելու։ Տերոշնիցս։ դե, Ամեն։ Շնորհակալություն պատասխանի համար։ Բարեկամներիս, այսօրվա համար այսքանը, հիշեցնեմ, որ ձեզ զուզող հարցերը կարող եք գրել մեկնաբանություններում որոշ մենք կփորձենք առանձնանալ մեր հաջորդ հաղորդաշարի ժամանակ ահված օրնից